Մարդիկ հայկական օրակարգից Հայաստանի Հանրապետության հայկական օրակարգը չեն, երևի իրանց քաղաքական օրակարգից հեռացնում են Արցախի հարցը։ Ալև նա Հայաստանում իշխանություն ստացավ։ Հաստորեն դա ենք ֆիքսում։ Ցավում եմ ցանկացած բառակտիչ երևույթի վրա ու 100 անգամ դրա մասին տարբեր հարցազրույցներում ասել եմ։ Ժամանակը միակ բանն է, որ երբևէ չի գալիս, այ գնում է։ Ամսօր ինչքան ուշ է սկսում, այնքան քիչ է մնալու։ Այսօր սկսեք։ Այհենց հիմա սկսեք, եթե նույնիսկ մի չեմ աճ եկար։ Արցախի իշխանության ներկայացուցիչներին էլ մեռանք ասելով. Մեր ջան, այս որտեղ այտենց քայլելով գնում գալիս եք բանեք փոխում։ Բարձրաց Իրավունք TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Մարդկային զարգացման միջազգային կենտրոնի ղեկավար Թևան Պողոսյանի, շնորհակալություն պարոն Պողոսյան հրավերն ուսելու համար։ Պարոն Պողոսյան 3 հայական միջանկյալ որոշում կայացրեց, որով պարտավորեցնում է Ադրբեջանին թե տրանսպորտի, թե մարդկանց տեղաշարժը անխափան ապահովել, ընդ որում երկու ուղություններով։ Մենք ուրախանալու առիթ ունենք այս որոշման հետ կապված, թե ոչ։ Մենք իրականության մեջ միջև արդյունքի չհասնենք, իրանք չունենք ոչ մի բանից ուրախանանք։ Իսկ արդյունքը պետք է լինի, որ վերականգնենք մեր հայրենիքը, այն ինչ որ ունեցունենք սեպտեմբեր 26, 2020 թվականի դրությամբ։ Միջ այդ ճանապարհի ժամանակ փոքրիկ այս երևույթները պետք է ընդհանրապես մեր համար դիտարկվեն ոնց քայլ, բայց դրա հետ միասին պետք է հասկանանք լավ ոնց է, եթե Ադրբեջան չի բացում, վաղ ինչ ենք անելու։ Առաջին ծաղիկները կան նույն Ադրբեջանի շատ պաշտոնյաներ տարբերվում։ Սկսել եմ մեկնաբանությունները դնել եւ հասկանալ եմ, որ Ադրբեջանը շրջությունից է պետական համակարգին իմանալ, որ այն անիմաստ կամ ինքնա գլուխ, այդպես ասած, Twitter կամ բացատրություններ եւ այլն չի լինում։ Այդ նշանակում է, որ մի տեղից ուղղորդվում է, մշակում է, տրամադրվում է։ Մեկ-մեկ միգուցե սխալ, բայց ժամանակի ընթացքում շտկում են եւ արդեն բացատրում են, որ մենք որևէ մի բան չենք արել, մեզ չեն մեղադրել, որևէ բան չենք փոխելու, այդպես էլ նա։ Հարց են դառնում, իսկ մենք ինչ ենք անելու, որ միջազգային համայնության ճնշումը լինի կամ ինչպես պետք է պատրաստվենք, որ այդ թուղթը վերցնենք մեր ձեռը, ասենք մենք ունենք իրավական իրավունք, վաղը գնում ենք կյանքի կոչելու։ Ալև ինչ էր ասում, ասում է, կար մակի 4 բանաձև, չնայած ուրիշ բանի մասին էր այդ բանաձևերը, բայց այս 4 բանաձևը իմ իրավական հիմքն էին, ես օգնել էի բանակցություններից, գնացի ինքս ինչ-որ բան արեցի։ Նույնն է լինելու մեր բարոյական։ Ասենք հա, կարելի է ուրախանալ։ Մասնագիտական հաջողություն կա հայկական իրավական թիմի մեջ, այո, դա կարելի է անվանել, որտեղ առաջի տես մի հատ փորձ է եւ կան ինչ-որ դրական բաներ։ Այդ թիմին հանչում եմ ասում, բայց այդ նույն թիմը պետք է, չնայած երևի պետք չի։ Եղեշե Գիրակոսյանը հենց ինքն էր ոնց որ հարցազրույցում ասել էր, այո, սա իրավական հիմքն է, բայց ամեն ինչ այն է, թե մենք ինքս հետո ինչ պետք է անենք, որ իրանք էլ են շատ լավ իմանում։ Երևի իրավաբանները այդ իմաստով լավագույնը գիտեն։ Նույնիսկ դատական որոշումներ, երբ որ լինում է թղթի վրա գրած, միշտ չի, չա։ Ասենք ունեցել ենք դեպքեր, երբ որ դատարանը որոշել է, որ այս ինչ որ պետական պաշտոնյան, որը վիրավորել է այլ մի մարդու, պետք է ներողություն խնդրի։ Ու այդպես է ներողություն չեն խնդրել, չեն տպագրել, ոչ հիմա չեն արել։ Նույնիսկ քաղաքայի դեպքում կարող է դա լինել, երբ այսպես ասած պարտավորվում է ըստ էության երկիրը կատարել։ Ադրբեջանը այս դեպքում։ Դե երբ որ կկատարի, ավտի կզանգի, ասեք նայեք եղավ։ Պարոն Պողոսյան, այսօր արդեն Ադրբեջանի խոսնակը, հա, հայտնել էր, որ մենք ոչինչ չենք պատրաստում անել, որովհետև ճանապարհը մենք էլ չենք փակել։ Ինքները ձեզ պատասխանեցին, Ադրբեջանը ասել է, ինչի մասին ասացի, որ իրանք մենք ոչ մի բան չենք պատրաստում անենք։ Հաղագայց այն կողմ ուրիշ ատյան մնացել է մենք մեր ճանապարհի հարցով դիմելու համար։ Մենք ոնց որ նմանատիպ մի երևույթ ունեցել ենք 90-ական թվականներին, ոնց որ լավագույն լուծումը տվել էր հայկական զինված ուժերը եւ Արցախի պաշտպանության բանակը։ Ինչ ենք այդ մի որոշումը մեր ձայնից բացակ։ Այսքան ճանապարհը գտնում եք, որ կարող է բացել միայն ռազմական ճանապարհը։ Ես մի բան գիտեմ, բաց ճանապարհ, երբ որ ասում են, ինքը իմ համար երևույթ է, որը պետք է ունենա բովանդակություն։ Ինչ է նշանակում, ցանկացած օրվա ժամին, ցանկացած ուղղությամբ, ցանկացած ապրանք, ցանկացած մարդականակով, առանց որևէ վտանգային զգացողությունների կարող եմ գնալ գալ, այդ է բաց ճանապարհը։ Ձեր ընտանիքն էլ դնեք, գնաք գաք։ Միչև այդ իրավիճակը չկա ձևավորված, այդ ճանապարհը ցանկացած բարակ կարա փակվի կամ կիսաբաց է կոչվելու։
cam vahi ճանապարհը կոչվելու, cam վտանգավոր ճանապարհը կոչվելու. Հիմա երբ որ ասում եք բաց ճանապարհ, դրա մեջ ի՞նչն ենք հասկանում։ Ես միայն ժամանակահատվածը, որը գիտեմ, որ ճանապարհը բաց է եղել առանց որևէ խնդիրների, եղել է 92 թվականից մինչև 2020 թվականը սեպտեմբերի 26-ը։ Նույն հաջողությամբ կարող է ադրբեջանական անցագետի միջոցով լինել այդ ճանապարհը եւ ժամկետները դրեցին, նույն սովետական ժամանակ 90-ական թվականներին ես ինքս էլ եմ եղել, որ եւ 89-ին, 90-ին, նույնիսկ 91-ին Երևանի Ստեփանակերտ գնալ գալով եղել է նաեւ ադրբեջանի տարածքում, գիտեմ չէ դա ինչ է նշանակում։ Պարոն Պողոսյան, նման երթե հայանապաստ ինչ-որ որոշում կա, դրա տակ միշտ թաքնված է լինում ինչ-որ զիջումներ։ Մենք ինչ ենք սիջելու այս անգամ Հաղագայի այս բարյացակամ վերաբերմունքի դիմաց։ Եթե այդ որոշումը կյանքի չի կոչվելու, դա զիջում է։ Դե այն հանդերձ, օրինակ Ռուբեն Վարդանյանի հրաժարականի հարցը դրվեց հենց այս շրջանում։ Ինչով սա կբացատրեք, Ալիևի նախապայմաններ, միջազգային հանրության ականջը շոյելու համար է արվում, ինչու հենց հիմա որոշվեց կետերով նայենք, էլի։ Ալիևը առաջի որ պայմաններ ա դրել, Ռուբեն Վարդանյանը չի միայն եղել, ա եղել ա շատ-շատ այլ պայմաններ, եւ Ռուբեն Վարդանյանը դրա մեջ երևի ընդհանրապես ամենակապ չունեցողն է, թե ասել ա Զանգեզուրի միջանցք, ճանապարհի վերահսկողություն, սկաներներ, հանքը չաշխատի, եւ այն եւ այն, ասենք հազարավոր մի այլ բաներ ա։ Մենակ մեկ անձի փոփոխության իմաստով ինչ-որ բան ա փոխվելու։ Երկրորդը, երբ որ քո ճշնամի ամիսներ շարունակ վախի նման ասում է չեմ բանակցի, բայց ինչից պետք է օգտվես։ Ուրեմն դա քո զինատեսակն է, չէ՞, որը դու պետք է օգտվես։ Հակառակը կամ ինչ անել, որ դուրս չտալ Ռուբեն Վարդանյանին, պարզապես հեռացնեն կամ հանեն։ Պարոն Պողոսյան, դրա պատասխանը տվեց ԿՓԱԿ-ն պատգամավոր Գագիկ Մելքոնյանը, ասում է ավելի լավ է Ռուբեն Վարդանյանը չտվել։ Ես գիտեմ, պետք չի իրենց որևէ մի արտահայտած թեզը օրակարգային դարձնել, դամար մի կրկնեք, պարզապես գիտեմ, ինքը դա չի ասում։ Դա այն բառերն է, որոնք արտաբերել է, բայց ասածը նաև էմոցիայի, մտքի եւ այլ գաղափարի մեջ է, չէ՞։ Ձեզ կարան ժպտալով կոպտեն եւ կարան շատ սառը սրտով կամ առանց միմիկայի փոփոխության բարևեն, բայց դա չի նշանակում, որ ինչ իրական բողոքը։ Մենք հոգեբան չենք, լրագրող ենք, գնդատում ենք այն ինչ ասում։ Դե դա ասում եմ, իրականում դա չի ասել։ Իրականում նա է ասել, որ մեզ այսօրվա դրությամբ պետք է Արցախի հարցից ազատվել, որ այլևս Արցախի հարցը չլինի Հայաստանում իշխանության որոշումներ կայացնելու աղբյուր, չլինի հայկական օրակարգի որևէ խնդիր։ Մարդը դա է ասում։ Շատ ավելի բաթ։ Երբ որ դեռ չկար մի ամիս առաջ, ինչ էին ասում, 120,000-ն ու 3 միլիոնը, ի՞նչ տարբերություն է նույն ասացի մեջ։ Ամբողջ խնդիրը նա է, որ այդ թեմայից պետք է զրբազատվել գնալ, այլևս չեմ։ Թուրքիայը 15 թվականին մի դար առաջ ինչ էին ասում, ասում են չկա հայ, չկա հայկական խնդիր։ Նա նույն խնդիրն է լուծում, ի՞նչ տարբերություն, այս մի կողմից, այն մի կողմից։ Մարդիկ հայկական օրակարգից Հայաստանի Հանրապետության հայկական օրակարգը չէ, երևի իրանց քաղաքական օրակարգից հեռացնում են Արցախի հարցը, որ հավերժի իշխելու խնդիրը լինի կամ հաջորդ ընտրություններին այդ թեման չարթոս։ Չլինի արդեն, ասեն դե պրծած է, այլևս դուք չտե հարց չեք որոշել։ Մարդկանց միակ երազանքը դա է։ Հայաստանյան իշխանությունների հետ ամեն ինչ պարզ է, ինչ է կատարվում Արցախում ձեր գնահատմամբ եւ ինչու այն միասնականությունը, հա, որը կար, հիմա կարծես թե խաթարվել է։ Նույնը, որովհետև Հայաստանը, երբ որ ասում ենք Հայաստանյան իշխանությունների հետ ամեն ինչ պարզ է, դրանից էլ գալիս է պարզությունը։ Այդ ճնշումներն է, այս իշխանության ցանկությունն է ճնշումների միջոցով այնպես անել, որ այդ թեման չդառնա հայկական օրակարգի կամ հայերի օրակարգի խնդիր, վերանա։ Որ հլու հնազանդ ընդունեն այն բաները, ինչ որ երեք նաև եղավ հրապարակումներ, թե ինչ տեքստեր են քննարկվում, որ պետք է սուսփուս գնաք ընդունեք Ադրբեջանի գերիշխանությունը, գնաք ենթարկվել, դե կմնաք, չեք մնա, հարցը դա չի։ Եվրոպական միության ցանկումից մեկ անգամ չեմ կրկնել, ես ասեմ, որևէ ամիսներն է կրկնել, իրենց մոտեցումը, մետա, հարմարվեք, 120,000-ն է կմնա
կդառնա ադրբեջանցի, ինչ ասեմ, չի դառնա, դե լավ, կգա Հայաստանում մի տեղ փող կտանք, չէ, կգա Եվրոպա մի տեղ փող ստանանք, ընդունենք, կամ Մարսի գնա, բայց այդ թեման մի խանգարեք, էլի։ Հիմա այս գործընթացին խանգարողը Ռուբեն Վարդանյանն էր ձեր գնահատմամբ, թե Արդյոք Ռուբեն Վարդանյանի վրա է կենտրոնանալով շեշտը դնում, թե միգուցե ազգային միտքը։ Մայթե Ռուբեն Վարդանյանն է դա արտահայտել, դուք Ռուբեն Վարդանյանին եք։ Բայց միտքն է, չէ՞։ Վաղը պատկերացնենք, դիցուկ այնտեղ հրանտն է Ղաֆարյանը ստացած, և այդ ազգային միտքն է հայտնում։ Հերթական Ռուբեն Վարդանյանն է դառնալու այդ իմաստով։ Գուրգեն Ներսիսյանը կդառնա հերթական Ռուբեն Վարդանյանը, նա թեկնածությունն է, այսպես ասած, առաջադրվել, ասած, որ դեռ մտածում է ընդունի թե ոչ։ Այդ երբոր վերցնում եք հիմք, որ ընդունում ենք, որ հայկական մամուլում եղել է խնդիր, որ դա Ներսիսյանն է, Ներսիսյանի ինքը ասում է իրան առաջարկել են, բացի դրանից էլ միատ էլ կա ու չկա մերժում, որ իրան Հայաստանի իշխանությունն են օքեյ տվել, հա, ասենք, որ հայկական կողմից Հայաստանի իշխանությունը, նույն գիծն է, Հայաստանի իշխանությունները ում կարային օքեյ տային, մարդը մնացել անտեղ, ծառայում է իր հայրենիքին, բայց եթե այս կողմից օքեյ են տվել, ինչ-որ մի բան կա պայմանավորված, նա եթե Հայաստանի իշխանությունները հայկական օրակարգն են ուզում տանել առաջ և պայքարում են, շնամուդեն, որ Արցախի համար ամեն ինչ լավ լինի, որտեղ Արցախը զրկանքներ է, որ կրում է, որ մայր Հայաստանի համար լավ լինի, այն ժամանակ ի՞նչ տարբերություն ում հետ են այդ պայքարը տանելու, որովհետև այսօրվա դրությամբ ցանկացած այդ հենց անհիմն հեռացում, որոշում կայացնել և այլն, ոչ թե նստել բանակցային սեղանով լեզու գտնել և համատեղ լուծում ունենալ, բերում է պառակտման։ Հիմա եթե ես հասկանում եմ, որ պառակտումը իմ ամենամեծ ճշնամին է, ես պետք է հիմա ազգային հարցեր լուծեմ, մեծ մարտահրավերներ ունեմ, ինձ ազգային միասնություն է պետք, այն ժամանակ ես իմ անձնական դաշտում ի՞նչ տարբերություն դուրս գալիս է, թե չի գալիս, թե միրուկ պահողը մենակ ես պետք է լինեմ, երկու հոգի միրուկ պահողով պետք է չլինեմ, ուրեմն ասեմ, խնդիրը այսօրվա փոփոխության ո՞ր մեկն է, որտեղա, որ կոռուպցիայի մեջ են գտել մեղադրան, օրենքի խախտում է եղել, այդ ո՞ր հարցնավորը բերել այդտեղ, հանրային ձևով ասեք, եթե հանրային ձևով չեք ասում, ապա ժողովրդի մոտ մլնելու է այդ կասկածանքները և պառակտում, միգուցե նենց բանա, որ դժվար է ասելը, բայց այն ժամանակ ուրեմն գտեք լուծումը, փակ դռները հետ, այնպիսին, որ հանրության մեջ պառակտում չլուծեք և ունենայինք այնպիսի լուծում, որի մոտ հակառակը մեր համար։ Հիմա հերիք չի ես մի մարդ ունեն սարքելու դեմոնիզացված ինչ-որ վիճակով, ոնց կեսը ասելու են, վայ մեր հերոսն է կեսը ասելու են, միատե Գուրգենին են նույն դաշտը մտցնելու, հակահերոս սարքելու, դե քանի որ իրան են համաձայնվել, իրան են օքեյ տվել ինքնագնալու, ընդեղ բան անի, այդ մարդը կարա ամեն ազնիվն էլ ընդեղ նստած լինի, բայց արդեն հանրային դաշտում իր հանդեպ ձևավորվելու այդ բացասական բանը, այդտեղ պետք է գա այդ հարցը, ինչ է տեղի ունեցել, երբ որ ասում եք ինչ է տեղի ունեցել, տեղի է ունենում պառակտում և հանձնում, արդյունքը դա է, ինչ տարբերությունը, միջազգային ճնշում կա նաև, հա, սրա հետ կապված, Մյունխենից եկավ Նիկոլ Պաշինյանը և այս հարցը բարձրացավ, դա ուրեմն անձնական հայկական ճնշումը, որ դա է միջազգային ճնշում, ով է այդ միջազգային ճնշումը, Ամերիկայի համար շատ է տարբերություն անում, ով այնտեղ պետնախարարը, թե Ռուսաստանի համար է շատ կարևոր, ամենայն դեպս Ալիևի համար մեծ նշանակություն, Ալի, բայց Թշնամու համարը պետք է նրա տեղակ ես օգտագործեմ, ոնց ենք իրա դեմ, բայց դե է գալիս խնդիրը, դե է գալիս, դե որ տենցա ուրեմն ասենք ես երկրի ղեկավարը Ալիևն է, հա, ասենք հենց դա ասեցիր, ինքն է որոշում, իրան լավ է թե վատ է, դե խաղաղության պայմանագիր պիտի կընտրի, բայց ժողովրդավարության մասին էինք խոսել, Ալիևն է Հայաստանում իշխանություն ստացել, հաստորեն հետ ենք ֆիքսում, որ մենք ժողովրդավար ենք, բայց ով որտեղ կնշանակվի, ով որտեղ կապրի, ով ինչ կանի իան ազգանունով մեր տարածաշրջանը, որոշում է Ալիևը, որտեղ դե ինքն է, ասենք ինչ է ինքը, մենք ինձ այդ կողմնորոշվեք էլի, հակառակը այն ինչին, որ Ալիևը դեմա կամ վախ ունի, ես դրա վրա պետք է շեշտադրումս դնեմ։ Պարոն Պողոսյան, այս համատեքստում այսօր հայտնի դարձավ, որ Բլինքենի նախաձեռնությամբ հանդիպում է տեղի ունենալու Նիկոլ Փաշինյան, Իլհամ Ալիև, այդ հանդիպումը մի քանի օր առաջ Բլինքենը ասաց, որ շարունիշելի,
մա կարևոր չի։ Դա այդ ընդհանուր համատեղ արևմուտքն է, որը ինչպես ասացի իրանց համար կան այլ շահեր՝ գազ եւ նավթային խնդիրներ եւ Ռուսաստանի տարածաշրջանից հեռացնելու։ Իրանք այդ խնդիրն են լուծում։ Ու իրենց համար 120,000 ճակատագիրը հայերենի բանտից բաներ գույություն չունի։ Իսկ մեր շահը որտեղ է եւ ինչ կարող ենք վերջանալ։ Մեր շահը մի բանի մեջ է, կորցնելով Արցախը շրջելու ենք հայոց պետականության վերջը։ Իսկ պետք է Արցախը ամենջով պարենք։ Մենակ կարող ենք, պարոն Պողոսյան։ Դե ուրեմն մտածեք, պետք է հենվենք, հա, արևմուտք ու Ռուսաստան, այլ տարբերակ, երրորդ տարբերակ կարծես թե չկա։ Նայեք, շատ դեկրալս եք։ Եթե ես ունեմ նպատակ պահելու, ես գտնում եմ նրանց, ում հետ կարամ պահեմ։ Եթե ինձ պետք է մի շաբաթ սրայի հետ պահել, մի շաբաթ Էմյուսի հետ պահել, մի շաբաթ ընդհանրապես Չինաստանի հետ, մի շաբաթ, ես պետք է կարողանամ դա անել։ Դե մանևրելով հասել ենք այսօրվան, պարոն Պողոսյան, հիմա որտե՞ղ են մանևրել։ Դե բոլորին ասելով, այո, ձեր հետ համաձայն ենք, ձեր հետ համաձայն ենք, սա Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունն է։ Հա, դե գնանք, ուրեմն էս մի մարդու համոզ թե համաձայնվել, բայց միգուցե բոլորին չէ պետք ասել։ Եթե որ ես ասում եմ մեր շահերը տանել առաջ, չի նշանակում ես հայ եմ ասում։ Ես կանամ չէ ասելով շահը տանեմ առաջ։ Բայց դրա հետ միասին մի բան պետք է լինի։ Միակ մեր սեփական ռեսուրսը որ ունենք, մեր ազգային միասնությունն է, դրան ինչ ենք ասում։ Դե այդ արդեն վաղուց չկա։ Շատ քնարի, երբ որ ունես նպատակ, ես ուզում եմ սա լինի, սա իմ երազանքն է, գնում եմ դեպի սա։ Դու սկսում ես կառուցել քո բաները։ Ամենասկզբից սեփական ռեսուրս ես կառուցում, որ քեզ այնտեղ շատ բան ներկայացնես, որոնց հետո հասկանաս, երբ որ այդտեղ պետք է հասնեմ, ասես թե չի ասում, ես մարդկանց համար հետաքրիր ալնելու քո հարուճը։ Ո՞նց է դա դու քեզ այնտեղ բան չես ներկայացնում, ուզում ես հա ասա, ուզում ես չի ասա։ Իրանց համար ի՞նչ տարբերություն, իրանք միևնույնն է անելու են, նա ինչ որ անելու են։ Ինչ որ իրանց համար է լինելու։ Այնպես որ եթե նույնիսկ քեզ թվացել է, թե դու գնացիր բոլորին այո ասացիր, դա քեզ օգնելու է, ոչ, բոլորին չի ասացիր, դա քեզ օգնելու է, ոչ։ Եթե նա դու ռեսուրս չունես, դա համար պետք է այդ հայն էլ չի տակնել, հիմք ունենաս, ազգային ռեսուրս անես, ձևավորես, ամրացնես, պնդացնես, հզորացնես, որ դրան հետ միասին նոր տեղ գնաս։ Այս իշխանությունը, պարոն Պողոսյան, նման նպատակներ չունի։ Անդիմությունն էլ կարծես թե շատ ակտիվ չէ, ի՞նչ պետք է անի։ Երբ որ ասում եք նման նպատակ, սա հետևանն է, չէ՞, ուրեմն։ Չունի ազգային նպատակ, չունի այդ մեր ազգային երազանքի նպատակ։ Դամերը այս շաբաթը նշում են 35-րդ տարեդարձը, շարժման դրա մասին չենք խոսում։ Հայաստանը նույնիսկ մեկ միջոցառում չկազմակերպեց, բացի մի հատ ծտից հայտարարությունից, NE շնորհիվ կամ ի հիշատակ կամ ի շնորհակալություն հայտնելու ուղիղ 35 տարի առաջ ազատության հրապարակում հազարավոր կամ 10,000 կամ 100,000 կանգնած մարդկանց շարժմանը, որը ծիլ տվեց եւ վերեց Հայաստանի Հանրապետության անկախությանը։ Նույն դա չնշեց։ Չեմ ասում արցախցիների մասին ինչ որ բան ասել։ Ստեղ այս նույն քաղաքում ապրող մարդկանց 35 տարի առաջ, որոնք այդ հրապարակում ինչ որ բան արեցին, որոնք այդ հիմքը իրան շնորհակալություն չհայտնեցին։ Այդ շարժումը Ստեփանակերտի մասին չէր միայն։ Ինքը Երևանի մասին էլ էր, Հայաստանի մասին էլ էր։ Բայց այդ ամեն ինչ մի կողմ դրած ունեն նպատակներ, չէ՞։ Այդ նպատակը որն է, իշխանությունը սպանեմ, որ անվտանգությունը սպանեմ, իշխանությունը սպանեմ, որովհետև Արցախը պետք է հանեմ այնտեղ։ Չգիտեմ, ստեղ ելնեմ, որ պետքա լավ աշխատեմ, ստեղ ելնեմ, որովհետև երազում եմ ես պաշտոնում լինեմ։ Ինչ որ նպատակներ ունեն, ու այդ նպատակներն են իրականացնում։ Ավելի շուտ իրեն չեն անում, անում են։ Ու ինչքան քո երկոմից բերած ազգային որևէ նպատակ խանգարումը, դրա դեմ են պայքարում։ Տեսեք, խոսեցիք ազատագրական շարժման մեկնարկի, հա, 35-ամյակը նշելու մասին, այդ օրը եղան նաև այսպիսի կարծիքներ, տեսակետներ, որ ժամանակն է, որ Հայաստանը ճանաչի Արցախի անկախությունը, քայլեր արվի այս ուղությամբ։ Սրանք ուշացած թեզեր չեն այսօր այս իրավիճակում։ Նույնիսկ այսօր էլ իրանք հնարություն ունեն խաղակարտերը փոխեն բանակցային սեղանի շուրջ եւ ունենան ուշացածը, կարելի է, հա, ուշացած։ Շատ ճանաչեն։ Եղել է ժամանակ, որ դեռ կարար
խնդիրները առաջացնել, ասում են ձգում են։ Եղել է ժամանակ, երբ որ խնդիրը արդեն առաջացած էր, հա ակտիվ ռազմական գործողություններին չարեցին, շուտ բանակցային բաներ էին անում։ Փոցով ասել որ այսօր էլ պետք է շարժման խոսում ես ժողովրդավարությունից, մենք ժողովրդավարական ազգ, բայց ժողովրդավարությունը կարա գնա այլ ժողովրդավարությանը առաջարկի գնա ավտորիտարի հետ բանբանակցի։ Նայք ոչ մի բանով այսօրվա իշխանությունների վարկագիծը չի տարբերվում արևմտյան բոլոր ժողովրդավարություններից ճակերտներում, որոնք այդպես ասած ժողովրդավարությունը դարձնում են ցուցադրական ռազմավարական ինչ-որ գործոն, բայց իրականում միայն և միայն շահերով են առաջնորդվում։ Ամերիկայի միացյալ նահանգների ժողովրդավարություն ժողովրդավարություն, բայց Սաուդյան Արաբիան չէին ըստ լավագույն ընկերներ բարեկամը։ Եվրոպական միությունը ժողովրդավարություն ժողովրդավարություն, բայց Ադրբեջանն է, չէ՞, գազ տվող, ու լավ գիտի, որ դա ադրբեջանական գազ չի, դա այլ երկրից եկած գազ է, բայց ձևական ինքը իրան խապելով շատ ուժեղ ժողովրդավարություն է, էլի դենց իմանում է։ Մենք ինչով է տարբերվում Հայաստանի գործող իշխանությունների վարկագիծը և արևմտյան այդ վարկագծերից։ Ինչն է մեզ խանգարում, որ եվրոպական կեղծ թեզերի փոխարեն, հա, ժողովրդավարություն եւ այլն, մեր գործը բռնել Ռուսաստանի հետ, ով առաջարկում էր գոնե Արցախի կարգավորման հարցը հետաձգել եւ այլն, եւ այլն։ Մեր գործը պետք չի բռնել որևէ մեկի հետ, մեր գործը մենք մեր հետ պետք է բռնենք։ Ոնց ասեցի, եթե պետք է լինի շփոթ Ռուսաստանի հետ, պետք է կարողանանք մեր շահերը առաջ տանենք, հաջորդ շփոթ եվրոպացիները։ Մյուս շաբաթ ամերիկացի, մյուս շաբաթ չինացիների, մյուս շաբաթ արգենտինացիների, մյուս շաբաթ նայած որտեղ են մեր շահերը ճիշտ ձևով սպասարկելու մեր ընտրած ճանապարհին։ Պարոն Պողոսյան, ԵՎԵՎ-ի քաղաքականությունը կարծես թե ավարտվել է, հա, որովհետև խիստ բևեռացված է ԵՎԵՎ-ի աշխարհը։ Դա իմ ազգայինն է։ Ինչ ԵՎԵՎ։ Ես կարող եմ որ ասեմ, մի շաբաթ չեմ ասում, ձեզ որ մի բաժակ ջուր տվեցի, ուրեմն մի բաժակ ջուրը դեմ տալու։ Սկավա մեկին ծով տամ, մյուսին կես բաժակ ջուր, հարցը դա մասին, չի դու ընտրում ես քո շահերը տեսօր որտեղ են ճիշտ ձևով աշխատում։ Եթե մեզ կառավարման համակարգը ժողովրդավարական պետք է լինի, պետք է ժողովրդավարական համակարգով ապրելով կառավարման մեխանիզմով ինքն է նպատակ չի, այդ օգտագործում ես պարզապես բան։ Դա եթե մեզ պետք է կարողանանք մեր անվտանգության խնդրի համար օգտագործենք ներկայությունը տարածաշրջանում եւ իրական ուժերը, այն ժամանակ ուրեմն դրա մասին պետք է մտածենք, աշխատենք, ընտրենք որտեղ ինչա, դա եւ չի, դա հաշվարկված հայկական շահեր տանել առաջա։ Այսօր իրական դաշտում կա այս գաղափարի հետևից գնացողներ, որովհետեւ մենք չենք տեսնում նաեւ ընդդիմության կողմից ինչ որ համարձակ եւ միասնական քայլեր։ Ժամանակին հազարավոր մտքեր եմ կամ գաղափարներ եմ առաջ քաշել, որոնցից այդ ժամանակ փնովել են, քննադատել են, չգիտեմ ինչ են արել, բայց 1-2 տարի հետո եկել են ասել են՝ «Վայ, ոնց որ դա ճիշտ բաներ» կամ ժամանակի շուտ ուզում ձևակերպումներով բաներով։ Դա շատ ժամանակ նույնիսկ չեմ էլ ցանկանում այլևս ինչ-որ հատուկ բաներ ասել, որտեղ 1-1 որ նայում ասում են՝ «Բայց 3 տարի առաջ եմ դրա մասին ասել, 2 տարի ունի հոգնել 1-1-ի բաներ ասում»։ Շատ ուրախ եմ, որ մի բան ասում եմ, ինչ-որ ժամանակի հետո սկսում են ուրիշները օգտագործել, լավ է։ Եթե լավ գաղափար եմ ես ասել, ու ուրիշները օգտագործում են ու դա իրականում է, ով է դրանից օգտվելու, նաև ես, ինչպես հասարակ քաղաքացի եւ իմ ընտանիքը, թե ժամանակին անեին ավելի լավ, թե չէ։ Նույնը հիմա է դառնում, այդ գաղափարներից օգտվելու ասածը պետք է լիներ բնական մեր համար։ Նստել եւ հաշվարկել ամենօրվա մեր սցենարներ պլանավորել եւ սցենարների պլանավորմամբ ապրել եւ գնալ։ Նրանից, որ ես խոսք ասեցի սեղանի շուրջը, բայց տակը գործ չդրեցի, ինչն է փոխելու։ Բազալ են ասել Հադրութի եւ Շուշիի դեօկուպացիա։ Բայց որտակը հիմք չեն դրել, ի՞նչ է տեղի ունենում։ Ստեփանակերտն էլ հետն են տալիս, չէ՞։ Երեկվա թղթի համաձ։ Սցենարի պլանը ուտով չի իմանում, որ բանը շեշուտ Ադրբեջանը մի օր Լաչինի վրա աչքեր դնելու եւ օգտագործելու էր։ Կարող է ինքը կանխել, կարծում եք պատերազմից հետո։ Մենք նայած քո վարած կան անանալի բան չկա։ Ինչ կու ասել ու բան։ Սկսած նրանից, թե մենք ոնց ենք մնում, երբ որ նոեմբերից 20 թվականից ամեն օր ասում են, մենք պետք է ապրենք ամեն օր մի հայ ավել Արցախում, քան միջև հիմա ենք ապրել,
կլինի տուրիզմով, աշխատանքով եւ այլն, որ պետքա դարձնենք Ստեփանակերտը հավասարազոր Երևանի համար մեր հայկական մայրաքաղաք, որ մեր շատ շատ տենց ասած համահայկական գրասենյակներ նաեւ իրանց մայր գրասենյակը Ստեփանակերտում պետքա ունենային, շարժը պետքա ամեն օրը լիներ։ Ես մար ուրախ եմ, որ լիքը մարդ կրկնում է այս գաղափարները, որ այ պետքա սենց անենք։ Է անենք։ Պարոն Պողոսյան, 88-ի շարժումը ձևավորվեց միացում, հա, կարգախոսի ներքո եւ նպատակը վերամիավորումն էր։ Հիմա մենք պետք է գնայինք այդ վերամիավորման հետևից, թե անկախացման որը ստերության վերեց նրա որ չնայենք, մենք ինչի հետևից ենք գնում։ Մենք իրականում միացումն ենք գնում։ Երազանքը միացումն էր։ Հայերի անկախություն, ինքնորոշում ու այդպես էլ չմիավորման հետևից ոչ մեկ չգնաց։ Այդ բոլոր գործընթացները դա մարտավարություն է, ռազմավարություն է, միացումն է։ Եկեք ազնի վնենք, էլի։ Կրթական համակարգը նույնն է։ Ազգի տեսակը նույնն է, չէ՞, հայա։ Կրթական համակարգը նույնն է, անձնագրերը նույնն են, մեքենայի համարները նույնն են, նույն տնտեսական դաշն է, նույն դրամական միջոցն է, վադամիավորում չի, նույն ռազմական բանը չէ, մեկ միավոր չէ։ Դե մենք չգիտենք, որ կգա մի իշխանություն, ով կասի անկախ պետությունը, մենք իրենց հետ կապ չունենք։ Դե այստեղ եկեք ասեք, իսկ ո՞վ էր ասում, որ այդ միացմանը չեն գնում։ Բան մարտավարություն էր ընտրել։ Այդ րոպեին ընտրվեց այն, որ եթե աշխարհում ուզում ենք ներկայացնել, պետք է օգտագործենք Սովետական Միության սահմանադրության հնարավորությունները։ Դրա համար այդ գործընթացը գնաց։ Ո՞վ ասի, որ միացմանը չեր գնում։ Բյուջեն նույնը չի։ Եթե որ ասում եք, ուրիշ տեսակ են, Գյումրիում ուրիշ հայ է, Արցախում ուրիշ հայ է, հայ է։ Ունի իր յուրահատկություններ, իր քաղցրությունը, բարբարից կսած յուրահատկություններով հմտությունը, բայց նույն հայն են, չէ՞։ Պարոն Պողոսյան, առնվազն ձեզ հետ համաձայն չի լինի Դավիթ Բաբայանը, Արցախի նախկին արտաքին գործերի նախարար։ Իմ հետ էլ նա մարդավոր համաձայն չի։ Նա ասում է, որ Ղարաբաղը պետք է ներկայացնի մարդ, ով այստեղ գերեզմաններ ունի, արմատներ ունի, եթե ոչ արյուն, ապա գոնե քրտինք է թափել, հա։ Կարծես թե սլակները ուղղված էին Ռուբեն Վարդանյանին։ Ցավում եմ ցանկացած պարակտիչ երևույթի վրա ու 100 անգամ դրա մասին տարբեր հարցազրույցներում ասել եմ։ Այդան հենց տենց երևույթներն են, որ սկսում են պարակտում։ Հիմա տենց որ լինի, պետք է ուրեմն Երևանում ապրեն միայն երևանցիները, հա, ու գյումրեցին իրանք չունի գստե։ Վանաձորցին իրանք չունի գա, Ստեփանակերտցին կամ Մարտակերտցին։ Եթե ցիերի վրա ենք բաժանելու, դա ոնց է։ Այդ ի՞նչ է նշանակում։ Այդ դրանից է մեր այդ ֆեոդալական մտածելակերպի ամենամեծագույն խնդիրներից մեկն է եղել, որը մենք այդտենց ի վերջո չթողած ընկալել հայրենիքը։ Նույն խնդիրը ունենք Սփյուռքում։ Հազարավոր սփյուռքահայերի համար կներեք, երևի Կարսն ու Վանը ավելի հայրենիք են, քան Երևանն ու Ստեփանակերտը։ Այդ դա է այնց, որ թույլ չտվեց, որ մեզ, որ երբ որ ասենք հայրենական պատերազմը, ոնց հայրենիքի համար ապրեինք ու պատերազմ ունեինք։ Այ հենց այդ բաժանարության բանն է։ Ո՞վ է ասել, որ տենց պետք է լինի։ Եթե մենք խոսում ենք միասնության մասին, որ մարդը այդպես է պատկերացնում, օրենքներ են գրել, որ մեզ շատ բաներում սահմանափակել ենք, ունի ինչ-որ խնդիրներ այդ օրենքները, բայց մի ժամանակի ընթացքում պետք է նրանք վարվեն, հա։ Միգուցե անվտանգության հարց կա։ Բայց երբ որ գնում ենք Երևանում այսքան տարի կամ Հայաստանում այսքան տարի քաղաքացի չապրած ու այլ բաների ինչ-որ հետևանքներով, դա դրական ու բացասականը կարանք տեսնենք, նույնն էլ վերաբերվում է հիմա Արցախ։ Այս իրադարձությունների ֆոնին ՀԱԳ-ի, հա, որոշումը եղավ եւ մյուս կողմից էլ հայտարարեցին, որ ամուսարը բացվելու է։ Փաստորեն մեկը մյուսով փորձեցին այս իրադարձությունն էլ անցկացնել գնալ։ Դուք ինչ կասեք այս մասին, երբ ամուսարի համար մեծ պայքար կար, հիմա այն բացվում է, առանձնապես հակազդեցություն չի նկատվում։ Այստեղ եւս միջազգային շահեր կան, որոնք պետք է իրականացվեն։ Միջազգային շահերը միշտ են եղել, այստեղ են նկարում, ոնց ասացի, ուզում ես հասա, ուզում ես չհասա։ Իրանք հասնում են իրենց նպատակին։ Մեզ հաշվի չեն առնում, պարոն Պողոսյան։ Ինչ պիտի անենք։ Դուք գոնե սցենարային բաղադրատոմս ունեք։ Սենային բաղադրատում Սամուսարի շատ շտուանց եմ ասում։ Որ եթե կարողանում ենք պահենք ոնց սար,
Եվ ինչքանը բացած է, ու դա ձևակերպենք այն, որ աշխարհի բոլոր բնապահպանները գային այդտեղ դարձնեին իրենց կենտրոն, ասենք միանգամից մի 400 հյուրանոց կազմում այդտեղ Գրինփիսը ամեն տարի ժողովաներ եւ այլն, ինքան անվտանգության նաեւ տեսակ է դերը։ Գցում էր պետ 18 թվականից ի վեր Թեման Պողոսյանի այդ ասացները մինչև 20 թվական։ Սցենարներն են գրել այն։ Այդ պարագայում պետք է հասկանաս դա ինչին է օգտվելու։ Ազգային գաղափար, միասնություն, սրանք որ ամեն ինչը գալիս է նպատակից, Սարհան ջան։ Բայց ո՞վ պետք է այդ նպատակը իրագործի, պարոն Պողոսյան, այսօր փողոցում չկա նմանօրակարգ թելադրող փաստացի։ Այդ նպատակը գրված է անկախության հռչակագրում, ավել բան ի՞նչ եք ուզում։ Գրված է, ամեն իշխանություն պետք է գար իր բաժինը իրականացներ ավելի հզորացված հաջորդ երեսային դիմքով։ Չի անում իշխանությունը, ի՞նչ պետք է։ Չի անում, պետք է հանրությունը, իշխանությունը ո՞նց է ձևավորում Հայաստանը։ Մենք ինձ ասում, ընդամենը մեկ շաբաթ առաջ էր, թե երկու։ Հարցախույզ էր, հա, ոնց որ թե հրապարակված, որ 95%-ը Հայաստանում համարում են, որ Արցախը իրավունք չունի, Արցախը չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Երեք փաստաթուղթ հրապարակա, զգավ մեկ այսօրվա մեծ տրամադրությունների մեջ։ Թե բոլորս նստած սպասում ենք Ռուբեն Վարդանյանի մասին տեղեկությանը։ Կլինի թե չի լինի։ Ազգային խնդիրը ու մի հատ ազգում է։ Հիմա հասկացաք ոնց է մամուլը մեզնով խաղում, մանիպուլացնում։ Այ այս է մեր ամբողջ խնդիրը, ասում եք ով պետք է անի։ Եթե ժողովրդը իսկապես զգար, որ ինքը իշխանության աղբյուրն է, ու սա իր հայրենիքն է ու ամեն ինչ անել, ու գիտակցեր ամեն հայ իր մեջ, որ այստեղ եմ ուզում իմ երեխան, թորոս, կորոս, ծորոս ապրի։ Այս սցենարի պլանավորումը ձևավորվել էր ոչ միայն պետական մակարդակի վրա, այլ ամեն ընտանիքի մեջ։ Ինչ անեմ, որ թորոս լավ ապրի։ Եթե ես նայում եմ ու տեսնում եմ, որ անվտանգությունս Անդրան, ես չեմ սխալվում, նույնիսկ քո հետ այս ստուդիայում, նույն ձևի այդ բանը մի անգամ ասել եմ քեզ։ Քո այդ աթոռի անվտանգությունը սկսվում էր ԱԳՆԱ-ի, մեր հայրենիքի այն սահմանին, որտեղ հայ զինվորը պինդ կանգնած է։ Հիմա որտեղից է սկսում։ Դժվար է ասել։ Այո, իսկապես ամեն ինչ բաց ենք թողել։ Ու հիմա այդրանից պետք է գայինք։ Ոնց պետք է ես գիտակցեի, որ այստեղ ապրելով իմ անվտանգության այն ամենահեռավոր կետը իմ պատասխանատվությունն էր։ Եթե միջև այդ մտածելակերպը չդաստիարակվի, նորից հետ չբերենք, ունենալու ենք այս խնդիրները։ Հա, բայց մենք ժամանակ էլ չունենք, պարոն Պողոսյան, օրերի հարց է, հա։ Ժամանակը միակ բանն է, որ երբևէ չի գալիս, այ գնում է։ Ամսօր ինչքան ուշ է սկսում, այնքան քիչ է մնալու։ Այսօր սկսեք։ Այ հենց հիմա սկսեք, եթե նույնիսկ միջի հիմա չեք արա։ Արցախում դուք տուն ունեք, բարեկամներ ունեք, ինչ իրավիճակում են իրենք, որովհետև տպավորություն է, որ շարքային քաղաքացու համար այս ճանապարհը փակ է, որոշ պաշտոնյաների համար լավ էլ շրջանցելու տարբերակներ կան։ Նայեք, ընդհանրապես լավ է, որ կան ճանապարհներ, որոնցով եթե մի բան պետք է հանուն ազգային նպատակի տեղ հարցնես։ Ինձ այդ հարցը մի քանի անգամ է տվել, ինչի չես կարա գնաս, կարամբաց ումտեղն եմ զբաղացնելու այդ եղածնով, ընտանիքիների վերամիավորման մեջ մտնեն, արդյոք դա այլ ձևերով ո՞նց է դա դիտարկվելու, ո՞նց կարան հետո խաղացնեն այդ երևույթը։ Ճանապարհը փակա, ուրեմն չեն կարա գնա, որտեղ ես չեմ կարա այն ին նկարագրած բաց ճանապարհին ասով նստեմ մեքենան, շարժիչը միացնեմ և ճանապարհվեմ, ո՞նց ամիսը մեկ գնում գալիս է մինչև հիմա։ Ուրեմն ճանապարհը փակ է, և ես դա իմ վարքագծով պետք է ցուցնեմ։ Իսկ մենք կարողացանք միջազգային հանրությանը հասցնել այն, որ իրոք վիճակը շատ վատ է, հա, և որոշումներ ընդունելուց բացի նաև պետք է գնալ հետևից այդ ճանապարհը բացելու։ Արցախցիները առնվազն ամեն ինչ արեցին, որ ցույց տան, որ իրենք կյանքով պատրաստ են պայքարելու։ Դա էր երևի գլխավոր մեսիջը, որ պետք է լիներ։ Իրավիճակի վատ լինելը պետք է Հայաստանը ցույց տա։ Բայց Հայաստանում ոնց որ դա չէր ցուցտալիս, բացի այս, որ մեր բանկը ասում է։ Չէ, հումանիտար ճգնաժամ կա, ասում են հումանիտար ճգնաժամ, բայց ասենք ցույց տային, որ այս են զորով ինչ որ հումանիտար օգնություն ենք ուղարկել, ցույց են տվել։ Կարևորը օգնությունը հասավ Թուրքիա և երկու անգամ։ Ինչն եք դուք ուզել աշխարհին ցույց տաք։ Ինչն եք ուզել ցույց տաք աշխարհին, այդ դա էլ կլներ։
Դեռ եթե դες պետք էներ որ դա ցույց տայի, ցույց կտայի։ Մի անգամ չեմ այդ բանի մասին։ Պարոն Պողոսյան, գրասենյակի դեմ օմբուդսմենի, օրինակ օմբուդսմենը նստել, հավաքել, ասել օգնություն եմ հավաքում, ուղարկելու նկարեր ու անել, սաղ լրատվականներին կանչեր։ Կառավարության կազմը նիստից հետո բոլորը միասին, միավոր իշնեին ոտքով գնային Էրեբունի, որը կողքն է, հեղաշճած մի 200 մետր է, երևի։ Էրեբունի այդ պլազայի կողքը Մակի գրասենյակի մոտ Արտակ Բեգլարյանի ու մնացածներին, ով որ նստածության էին, իրենց ձեռը սխմեին ու կողքը Երևանի։ Ու այդքան աշխարհով մեկ նկարվել, պատկերացեք ինչ մեսիջ կան։ Դե փորձն արվել, նստեցին, արդյունքը ո՞րն էր։ Իրանք են նստել, որտեղ ուրիշ ճար չեն նրանցը, անտեր են նրանցը։ Բայց եթե ասում ես, դու ինձ հարց տվիր Հայաստանի իշխանությունները փորձ արեցին, ցույց տան, ես դրան եմ պատասխանում։ Արցախի իշխանության ներկայացուցիչներին էլ մեռանք ասելով, այդ ջան, այս որտեղ այտենց քայլելով գնում գալուս եք բանեք փոխում։ Որտեղ ձեր մոտեցումը հետևյալը պետք է լիներ, դու պետք է հանգիստ մտնեիր արտաքին գործերի նախարարի սենյակ և արտաքին գործերի նախարարի պետք է զանգել բոլոր դեսպաններին, որոնք հավատարմելից են Երևանում, հրավիրեր այտեն խորհրդային, որ ասել, այ հիմա կլսեք Արտակ Բեգլարյանին։ Հիմա նաև Արցախում նախաձեռնվել է սահմանադրական փոփոխություններ, որով ազգային ժողովը կարող է նախագահ ընտրել։ Այս փուլում այս սա ինչ խնդիր է փորձ լուծելու։ Նայեք, ընդհանրապես սրա ամեն ինչը պետք է ժամանակին ներ, այդ սցենարային պլանավորում, հա, ցանկացած ճամանություն գրելուց պետք է բոլոր ֆորս մաժորային եւ այլ տեսակի երևույթները հաշվի առնես, թե ինչ մեխանիզմով է սանելու։ Որ վախտին գրված ուներ այս թեման չէր։ Ինքը բում բովանդակային իմաստով, որ այ վաղը մի դեպք պատահեց։ Ալեև նա մի բան արեց, վերջ, բրծավ, պետք է ունենար, չէ, լուծումը։ Այդ լուծումը ունենալու համար է, որ դու կարողանաս քո կյանքը չշարունակես։ Այլ խնդիր է, թե դու այսօրվա մեր այդ բացը լրացնելու բան, ոնց ես փորձում քաղաքական դաշտում ինչ-որ բաներ գրգռես կամ ոչ։ Ուստի նույն ձևի դրա թեման պարզապես ժամանակին քննարկվել էր, եկել էր, բոլորը սպասում էին, նույն ձևի սուրպրիզային, ասենք են դրանից մի քանի ամիս առաջ, ոնց որ թե հետ կանչեցին այն նորմալ գործընթացով գնացողը։ Իմ պատկերացումը նույնպես էլ է Հայաստանի կոմունիստ ճնշումների շրջանակ։ Այսինքն Արայիկ Հարությունյանը ստացվում է, որ ինքն էլ է կրակնընկել այս իշխանության, իր իշխանության ձեռքը և նրան փոխարինող չի հաջողվելու անել, հա, որևէ կերպ։ Ես հուսով եմ, որ այս առաջինը նորից էլ անձերի վրա չդնենք էլ, հիմա ասենց ասեմ, եթե ժողովրդական տեսակետից ներ մարդ ինքը շտվայնց պետք է հրաժարական տալ, հա ասենք այդ պատերազմությունը, որ ինքը նախընտրականը նույն ձևի ուրիշ բաներ էր խոստած։ Դա եթե հիմա պետք է նենց անենք, որ կարողանանք միասնական այս իրավիճակից դուրս գանք, պետք է կարողանանք միասնական դրա դեմ պայքարենք, շատ լավ կլիներ։ Բայց ինքը վստահիկ կրակնահանգել ինքը իր իշխանության ձեռը, թե կրակնահանգել այն Ռուբեն Վարդանյանի ձեռքը։ Հենց Հայաստանի իշխանությունների ձեռքը։ Ռուբեն Վարդանյանը դիտում ոնց է կրակենք։ Ռուբեն Վարդանյանը միշտ ներկայացում է, ոնց Արայիկ Հարությունյանին լավագույն ընկերն ու բարեկամին չեն կրակենք այդ կողմերով։ Եթե ինչ-որ խնդիր են տեսել, որ կրակնեն ընկել, գնային նստեին փակսենյակում, բանակցային ու լիակատար այլ լուծումով հանդես գային, այլ ոչ թե սենց քաղաքական։ Սուրին մոտ նման թե կրակ ուրիշ տեղից է։ Դեռ սխալ տեղի քնդրում։ Պարոն Պողոսյան, իսկ ռուս խաղապահներին ինչ են անելու։ Փաստորեն Հայաստանը գնում է գերակտիվ արևմտյան ճանապարհով, Բրյուսելում ևս մեկ հանդիպում տեղի կունենա, կամաց-կամաց փորձելու են նաև ռուս խաղապահներին ճանապարհել Արցախից։ Ռուս խաղապահները զինվորականներ են, ճիշտ է։ Այո։ Որ երկրին են պատկանում։ Բնականաբար Ռուսաստանին։ Ուրեմն ու որ երկրի շահերն են սպասարկել։ Առաջին հերթին իրենց երկրին։ Ամուս ոնց է դրում Եվրոպայան Ռուսաստանը կորոշի ինչ անել, դա էլ անելու են, մենք չենք անելու, դու ով ես որ անես։ Այև որ դու ազգային միասնությամբ կլինեիր ու հնարություն կունենայիր, ինչպես ժամանակին Վազգեն Սարգսյանը պետք է նույնիսկ ռուս գեներալին էր ձերբակալում, այդ ժամանակ միգուցե կարելի էր մտածել մենք ինչ պետք անենք կամ ինչ էր տեղի ունենալու, իսկ հիմա ցավալիորեն այդ իրավիճակում չես գտնվում ու այստեղ խնդիրը հետևանն է։
Իսկ ինչի՞ չես կարողանում այլ ձև մտածես։ Ոնց ես խաղամ, որ իմ հայկական շահերը ստանեմ, ոչ թե մտածեմ սրանց, ճամփու դնեմ սրանց, բերեմ, այլ ոնց անեմ, որ նորից իմ շահերից օգտվեմ բոլորի հնարավորություններից։ Բայց նրանց էլ բերեցին, Եվրամիության դիտորդները Հայաստանում են, ինչը Ռուսաստանի ամենաբարձր մակարդակներով զգուշացնում են, որ մի բերեք։ Հա, դա տենց է պատմական ակնարկներ անել, էլի, քանի անգամ են եղել։ Անգլական զորքերը չեն եղել այս մասերը։ Ոնց այն օգտվել։ Օգտվել են մեզ։ Դե հետո պարզվեց, որ իրենց նավերը մեր լեռները չեն կարողանում բարձրանալ։ Դե ասում եմ, չգիտեմ, եթե արդեն իրանք տենց նավերը ունեն, որոնք բարձանում են, ինչ ասեմ։ Մենք կրկնում ենք 18 թվականի պատմությունը 1918-20։ Մենք պատմությունը չենք կրկնում։ Մենք պարզապես դասեր չենք աղել եւ ապրում ենք այն, թե ինչ նոր սխալներ կանենք հաջորդ տարին։ Դե դա անունը կդնեմ պատմությունն է կրկնվում։ Դա էլ խնդիրը։ Մենք մեկ դասեր չենք սովորել, մենք դա ենք անում։ Թե չէ կյո ասենք մնացած կրկնելը որ մենք։ Ոչ մի անգամ չես ասում, մեր մտածելակերպը չենք։ Մենք անպայման ուզում ենք մեկին գտնենք, որ ասենք, այս հայտնի ինքնա մեղավոր։ Դե երբ որ ասում ես, լավ, եկեք ռուս խաղապահներին ասենք հաջողություն, գնացեք ձեր տուն, ձեր տունն էլ կխնդրի։ Պատկերացնենք դիցուք խաղաղ ձևով նստեցին մեքենաները, խաղաղ ձևով եկան, նստեցին նույն ինքնաթիռները, մեկնեցին, գնացին։ Որևէ մի շուտ կատաստրոֆիկ բան տեղի չունեցավ։ Բայց ինչ ենք ուզում իրաց տեղ ուրիշը գա։ Այդ նպատակ ես ուզում եմ հասկանամ, ինչ եմ ուզում ուրիշը գա, որ հետո մեղավորությունը իրա վրա գցեն։ Ասեմ, այս անգամ է ֆրանսիացին սենց արեց, ամերիկացին, սկանդինավը, թե չգիտեմ ով, առողը դու պետք է լինես։ Այստեղ գա, որ մենք մտածելակերպը չենք փոխի, նայեք, նույնիսկ ձեր հարցերը, որոնք վստահ եմ հանրային օրակարգից են գալիս, որտեղ դա ենք են, հա, այնպես քննարկվող։ Ինչ-որ մեկի կոմից ուղղորդված քննարկվող թեմաներ։ Ուրախ կլինեի, որ 4-րդ իշխանությունը կամ մամուլը մեր մոտ իսկապես իշխանության զգացողություն ձևավորված ներ ու ինքը աներ, ոչ թե իրանով մանիպուլացնեին ու բերեին այդ թեմաները օրակարգ։ Բայց դրա հետ միասին ասենք, մենակ ձեր հարցերի բումբուան բան խնդիր հետից է գալիս։ Դա ամբողջ բանն այն է, որ եկեք գտնենք մեկին, որ հետո հաջորդ օրը ինչ մեղադրեմ։ Ինչի՞ մեր ոչ թե խնդիրը չի գալիս, ուրախ ջան, սա մեր ազգայինն է, մենք ինքներս պետք է անենք։ Պարոն Պողոսյան, ճիշտ եք ասում, բայց դրանք էլ կենացներ են ստացում, հա, ընդհատ խոսել ազգայինից, միասնությունից եւ այլն եւ այլն ու գործ չանել։ Ի վերջո այդ գործ չանելն էլ ունի մեղավորներ։ Հա, հիմա դա շատ լավ եք ասում։ Եթե դու մենակ կենաց ես ասելու գործ չես անելու, հա, տենց է լինելու։ Բայց նույն ձևի կենացա ռուսը վատնա, ֆրանսիացին լավա։ Հետո մի օր կարող է թարս լինի, հետո մյուս օրը է մյուսը, էլի կենացներ են, ասենք եթե կենաց ես ասում, ի՞նչ տարբերություն, ի՞նչ կենաց ես ասում։ Իսկ եթե գործ ես անելու, հա, արա, երբ որ գալիս ես հասկանում ես, որ չկա այդ գործ անելու ցանկության խնդիրը, մնում ես մենակ, գոնե մենակով կարամ գործ անենք։ Հիմա դրա համար գլուխս կաղկցած, ինչ-որ նախաձեռնություն, որը կարողանամ կյանքի կոչեմ, փոքրիկ տես մի բան եմ նախաձեռնում անում, կարողանում եմ միշտ մի բան ստեղծեմ, անում, առանց քաշվելու, որ ինձ այսօր չի հետաքրում այն բանից, այն կոմդերած, որտեղ եթե չի ստացվելու, որ դու կարողանաս ինչ-որ մի մեծ գլոբալ բան փոխես, դա չի նշանում կյանքը ավարտվելա։ Փոքրիկ ձևավորումներ արա, մի գուցե կասուն անա ժամանակ։ Չունեմ ոչ ոք կախարդական փայտիկ, ոչ հատուկ այն նյութը, որը կարելի ասել, այ խմեցինք ինչ-որ բուժիչ էլիքսիր էր, ասենց փոխեց։ Բայց կանչել եք, չեմ կարա մերժեմ խոսք, չնայած արժեքային է իմ համար խոսքի ազատությունը եւ ազատ մամուլի գաղափարը։ Վաղը չեք կանչի։ Ես մեկ ապրելու եմ ու հանգիստ եմ ապրելու առանց որևէ բաների։ Նրանից, որ առաջ բոլոր TV-ների վրա երևում, հիմա ոչ մի տեղ չեմ երևում, ես դրանից կոմպլեքսներ չունեմ, ես կայացած մարդ եմ, իմ համար հանգիստ ապրում եմ, իմ համար ունակությունների եւ հնարավորությունների դաշտ այլ տեղում է գտնվում, ոնց անեմ, որ կարողանամ ճիշտ հաջորդ սերնդից փոխանցեմ, ինչը հայրենիքը, ինչը սերդը։ Դուք ձեր քայլը այսօր էլ արեցիք, հիմնադրամ եք ձևավորել, հա, կոնե գաղափարը տվել եք եւ հանուն Արցախի եւս մեկ նախաձեռնություն։ Եղել են նախաձեռնողներ, որոնց հետ ես գիտակցելով, որ շատ լավ փայլուն գաղափարը, փորձում եմ աշխատել, դրա մասին խոսել,
օգնել, որ տարածվի գաղափարը, սերունդ հիմնադրամն է, որը պետք է նպաստի ցնելության զարգացմանը Արցախի Հանրապետությունում եւ դրա հետ միասին մարդկանց կապի համայնքի հետ։ Առանց դիտարկելու թե ինչ կարգավիճակում այդ համայնքը, որը ներառված ավան շահը, այնտեղ ցանկացած ծնված երեխա մինչև 16 տարի 8 ամիսը ամսական 50,000 օգնություն է ստանալու։ Կարիքը դրա կա թե ոչ, դա արդեն այլ խնդիր է։ Եթե նույնիսկ կարիքը չունես, իսկ ինչի՞ ես դու ուզում կիսվես։ Իսկ հետաքրքրված է եւ դու։ Այո, մենք ունենք շահառու արդեն եղծաղուղ համայնքում, սպասում է երկրորդ շահառուն։ Ծաղկ սրտի չարիք տարում ունենք խնդիր, շահառու կա, բայց համայնքում չի ապրում, դրա համար չի ստանալու, մինչև համայնք վերադառնա։ Հիմա նույն ձևի հիշենն է դառել նոր համայնք, որտեղ լայնվել է գաղափարը։ Ինչքան շատ միանան, այնքան համայնքները կմնան, աստվածնա մի օր ամբողջ Արցախը ներառված լինի, որ ասել ոչ թող մի օր էլ տան Հայաստանի Հանրապետությունն է, կամ Հայաստան ասելով եւ Արցախի Հանրապետությունը, ասես միասին բոլորը ներառված լինեն եւ այդ իմաստով գնային գաղափարը դա նաեւ երկարատև մտածելն է։ Ես այսօր կիսվում եմ, պատկերացնենք կորս կապրի, ասենք, չգիտեմ, Ստեփանակերտում կամ այն տարածքում, որտեղ կլինի շահառու, կորս կլինի դրա շահառու։ Ես այսօր կիսվեցի, բայց մի օր ինձա չէ վերադառնում, որտեղ կորս իննա, եթե իհարկե գերազում ենք սերունդի մասին։ Այնպես որ դեռ դրական նոտաներ կան եւ վաղ է ասել շեֆ Սյոպրապալա։ Դե մինչեւ Արցախը կա, Հայաստան կա, այսօր պետք է փորձենք ամեն ինչ անել Արցախը պահել։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։ Շնորհակալ։